Ղարաբաղի հartsի բանակցային գործընթացում Ադրբեջանը քայլ առ քայլ հասել էր մի կետի, որտեղ ըստ էության հայ ժողովրդի առաջ։ Ղարաբաղի հայության առաջ դնում էր սեփական իրավունքների ցրայարվելու պահանջ։ Այդ պահանջի էությունը հետևյալն էր. անհապաղ Ադրբեջանի հանձնել 7 տարածքներից 5-ը, ներկայացնել մնացյալ 2 տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույց եւ արձանագրել որ լեռնային Ղարաբաղի որեւեի կարքավիճակ պետք է լինի ադրբեջանի գազում Ընդ որում լեռնային Ղարաբաղի կարքավիճակի ճշգրտումը որեւեի պատճառահետևանքային կամի կապի մեջ չպիտի լիներ տարածքների հանձնման process-ի հետ Այսինքն տարածքներ պիտի հանձնվեն ոչ թե կարքավիճակի այլ խաղաղության դիմաց Հակառակ դեպքում Ադրբեջանը սպառնում էր patriotism-ով լուծել հարցը։ Մեր կառավարությունը, որ բանակցային այս բազան ստացել էր որպես ժառանգություն կամ ավելի ճիշտ բանակցային եզրափակիչ հանգրվան, ըստեյական հրաժարվեց նման ձևով հարցի քննարկումից, որովհետև դա անընդունելի էր։ Այս պայմաններում Եթե մենք փորձում ենք հստակ արձանագրել, որ առանց Արցախի քարքավիճակի որոշակീയության հարցի քարքավորումը հնարավոր չէ, Ադրբեջանը մերժում է քարքավիճակի շուրջ ովև է լուրջ քննարկում, ըստ էության ասելով, որ միակ քարքավիճակը, որ կարող է ունենալ Արցախը, ինքնավար որևէ բան է ադրբեջանի գազում և ըստ էությամբ դրվում էր կառուցակարքերի հիմք, որով Ղարաբաղը պիտի ընդհանրապես հայաթափվեր։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը զարգացնում էր ռազմական հրետորաբանությունը եւ հայատյաց քարոզը։ Վերջին 2.5 տարվա ընթացքում մենք բարեփոխումներ եւ վերազինումներ իրականացրինք մեր բանակում, փորձելով իրական պայմաններ ստեղծել Ղարաբաղի հարցը ճունի ռազմական լուծում կանխադրույթի համար։ 2020 թվականի Հուլիսին տեղի ունեցած Տավուշյան հաղթական մարտերը ապացուցեց շատերի համար անսպասելին։ Ադրբեջանական բանակը ի վիճակի չէ ռազմական ճանապարով լուծել Ղարաբաղի հարցը։ Այս արձանագրումը ցնցող նշանակություն ունեցավ Ոչ մի այն Ադրբեջանի այլև բազմաթիվ այլ երկրների եւ առաջին հերթին Թուրքիայի համար։ Հուլիսյան մարտերից անմիջապես հետո սկսվեցին թուրք-ադրբեջանական աննախադեպ ծավալի զորավարժություններ։ Մեծաթիվ թուրքական զորախում եւ ռազմական տեխնիկա տեղափոխվեց Ադրբեջան։ Զորավարժությունների ընթացքում նրանք կրկին համոզվեցին, որ Ադրբեջանի բանակը ի վիճակի չէ մոտ ապակայում կոնկրետ խնդիրներ լուծել։ Եվ Թուրքիան որոշեց, որ այլևս ինքը պետք է զբաղվի Ղարաբաղի հարցի լուծման։ Տեղի ունեցավ աննախադեպ մի բան։ Թուրքիան բացահայտ եւ հրաապարակայինորեն սկսեց սպառնալ Հայաստանի։ զու, Զուգահեռ մեծ տվով Ահաբեգիչների եւ վարչականների Սիրիայից տեղափոխելով Ղարաբաղյան հակամարտության գոտի Հաշគանալով, որ միայն Ադրբեջանի բանկի ուժերը բավարար չեն լինելու իրենց խնդիրը լուծելու համար։ Այս իրավիճակում մենք փորձեցինք գործի դնել ռազմավարական զսպمام մեխանիզմներ այն բաց հաշվարկով, որ եթե Թուրքիան հarafային Կովկասում հասնի իր նպատակներին, դա անխուսափելիորեն հանգեցնելու է իրադարձությունների շղթայական ռեակցիայի։ Եվ հետևաբար տարածաշրջանային եւ արտա տարածաշրջանային այն երկրները, որոնք անխուսափելիորեն դառնալու են այդ ապակայունացման օբյեկտ, պետք է ռազմավարական զսպման գործողություններ ձեռնարկեն։ Այս փուլում սակայն արձանագրվեց մի տարօրինակ հանգամակ։ Ռազմավարական զսպման հնարավորություն ունեցող մի շարք երկրներ պատշաճ չգնահատեցին վտանգը։ Հարցը շարունակելով դիտել միայն Ղարաբաղի հակամարտության համատեքստում եւ ըստեյության համարելով որ տարածքներ խաղացան դիմաց բանաձևն է որ կարող է փրկել իրադրությունը։ Սա իհարկե անընդունելի լինելով մեզ համար շատ նման է 1938 թվականի Մյունխենյան համաձայնությանը։ Երբ իբր հանուն խաղաղության եվրոպական Մի շարք տերություններ Գերմանիան զիջեցին Չեխոսլովակիա։ Իսկ թե ինչ եղավ հետո, գիտեք բոլորդ։ Եվ հիմա հարցը հետևյալն է. արդյոք աշխարհը թույլ է տալու մի նոր Հիտլերի ձևավորումը այս անգամ փոքր Ասիայում։ Պատերազմը անդեմ Արցախի մեկնարկեց մեզ համար ոչ անսպասելի ղերբով։ Մենք գիտենք եւ սպասում ենք հարցնայներ թե կոնկրետ ո՞ր ժամին եւ որտեղից կհարցակվի թշնամին։ Արցախի պաշտպանության բանակ իսկապես առաջին варіաններից հերոսական կռիվ է տալիս։ Թուրք-Ադրբեջանա ահաբեկչական վարձկանների դաշինքը ձեռնարկեց ամենաուժգին հարձակումը Արցախի վրա։ Տանկեր զրահամեքենաներ, հրթիրներ, հրետանի, ռազմական օթանավեր, ուղաթիրներ, անօրչաչու բազմապիսի թրչող սարքեր, ահրելի մեծ թ վ մարդուշ։ Ներառյալ մի քանի հազար հատուկ ջոկատայիններ Թուրքիայից եւ ըստ вороժ տեղեկությունների Պակիստանից, ինչպես նաեւ վարձկաններ եւ ահաբեկիչներ Սիրիայից։ Հակառակորդը առաջին շաբաթվա ընթացքում ճանոցավ ոչ մի ռազմավարական եւ տարածքային հաջողություն, ուսա այն պայմաններում, երբ Չուներ մտակարարման եւ մարդուժի ոչ մի սահմանափակում, իսկ Արցախը եւ Հայաստանը գործում էին ըստեյության շրջափակման պայմաններում։ Այս ընթացքում Հակառակորդը հսկայական քանակի զինտեխնիկա կորցրեց, մեծ թվում զոհեր տվեց, բայց այդ զոհերի մի մասը վարձқан ահաբեկիչներ էին, ինքը ամենեւին цаնը չի ընդանում ադրբեջանում։ Մինչդեռ մեր ամինք ամեն կաթիլ արյունը մրմռով է պատում մեզ բոլորիս։ Էլ չեմ ասում այդ ահրելի թվով զոհերը, որ արդեն իսկ ունենք այս պահին։ Հետակա կորուստները կանխելու ներ ուղված նախորդ արփատ մոսկվայում ընթոնված հայտարությունը եւ այդ պրոցեսին ինձ մասնակցությունը, որը նախատեսում էր հումանիտար հրադադար դիակների գերիների եւ պահվող անձանց ամբողջական փոխանակում վերադարձ բանակցությունների յահակը միսկի խմբի համանախագահության ձևաչափում հարցը շուտապույտ ձևով կարգավորելու տրամաբանությամբ ադրբեջանը սակայն ըստեյության ոչ մի վարկյան հավատարիմ չմնաց հրադադարի պայմանավորվածությանը և մինչև այժմ այդ շարունակում է, է հարցակումները միևնույն ժամանակ քոչնդոտելով հրադադարի պահպանման մոնիտորինգի մեխանիզմի ձևավորմանը։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը շարունակում է հավատարի մնալ ի սկզբանե իր հայտարարած քաղաքական գծին եւ Լեռնային Ղարաբաղի ամբողջական օկուպացիայի խնդիրը դրել իր առաջ։ Այս պայդրությամբ սակայն կարող ենք արձանագրել մի բան՝ Թուրք-Ադրբեջանա ահաբեկչական նախնական պլանը բլիցկրիգով գրավել Ներնային Ղարաբաղը եւ հարակից տարածքները ցախողվել է մեր բանակի հերոսական գեներալների, սպաների, ենթասպաների, սերժանտների, զինվորների, կամավորների, աշխարազորայինների, մեր պետական կառավարման համակարգի Արցախի եւ Հայաստանի հանրապետության ռեկավարների, կառավարությունների, ազգային ժողովների, տեղական ինքնակառավարման եւ պետական մարմինների համատեղ աշխատանքի շնորհիվ եւ ջանքերով։ Այս ընթացքում սակայն մենք ունեցել ենք բազմաթիվ կորուստներ։ Այս պահին մեր զոհերի թիվը շատ մեծ է, եւ ես սկսում եմ մեր քաջարի նահատակների համար, ովքեր իրենց կյանքով պաշտպանեցին հայրենիքը։ ᱥեփական ժողովրդի ապրելու իրավունքը պաշտպանեցին մեր ինքնությունը արժանապատվությունն ու ապագան եւ ես խոնարհվում եմ մեր բոլոր զոհերի նահատակների նրանց ընտանիքների նրանց ծնողների եւ հատկապես մայրերի առաջ եւ նրանց կորուստը համարում եմ իմ կորուստը իմ անձնական կորուստը իմ ընտանիքի կորուստը